նկատեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող անձինք իրավունք չունեն մասնակցել Հայաստանում նախընտրական քարոզչությանը եւ ընդհանրապես քաղաքական կյանքին։ Եվ հետեւաբար այն, ինչ դուք նկարագրում եք, մեր միջազգային հարաբերությունների օրակարգին է վերաբերվում եւ իհարկե այն ինչ որ մենք արել ենք միջազգային մեր հարաբերություններում հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականություն որդեգրելուց հետո եւ դրա արդյունքում թերևս ամեն ինչի մասին այս ամբիոնից խոսել ենք, եթե ոչ այս ամբիոնից, գոնե հրապարակային։ Ճիշտն ասած, մտածում եմ ինչ կարող եմ ավելացնել ձեր հարցին ի պատասխան, անկեղծ եթե ասեմ, որևէ բան չեմ կարող ավելացնել, քան այն ինչ որ նախկինում ասել եմ այս ամբիոնից կամ ասել եմ հրապարակային։ Ինչ վերաբերվում է Զայեդ մրցանակին, մարդկային եղբայրության մրցանակին, ես մի օր զանգ եմ ստացել եւ ինձ դրա մասին հայտնել են, տեղեկացրել են, ես էլ շնորհակալությամբ ընդունել եմ եւ հիմնադրամի եւ մրցանակաբաշխության մասին գիտեի նախկինում մրցանակի հետ կապված լուսաբանումներից, գիտեմ, որ հիմնադրվել է 2019 թվականին կաթոլիկ աշխարհի եւ իսլամական աշխարհի առաջնորդների կամ կներեք մեծ իմամի կողմից, որի հետ Եգիպտոսում ես հանդիպելու առիթ ունեցել եմ, ի դեպ Վատիկանում էլ երջանկահիշատակ Ֆրանցիսկոս պապի հետ եմ հանդիպելու առիթ ունեցել, հեղինակավոր մրցանակ է, այս տարի, եթե չեմ սխալվում, 3 մրցանակակիր կա, մրցանակակիրներից մեկը ես եմ, մյուսը Ադրբեջանի նախագահն է եւ մի Աֆղանստանում կանանց կրթության հարցերով զբաղվող մի ակտիվիստ, եւ պատրաստվում ենք մեկնել եւ մասնակցել մրցանակաբաշխությանը եւ շատ շնորհակալ եմ այդ որոշման համար, ինձ համար մեծ պատիվ է արժանանալ նման մրցանակի եւ ինչպես ասել եմ, ես համարում եմ, որ այդ այն պատճառները, որոնք կամ արդյունքները, որոնք ընկած են այդ մրցանակաբաշխության որոշման հիմքում, իհարկե դա թիմային աշխատանքի արդյունք է, կառավարության, խորհրդարանական մեծամասնության եւ իհարկե ամենակարևորը մեր ժողովրդի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, որովհետեւ առանց նրանց աջակցության եւ առանց նրանց վստահության եւ առանց նրանց հաստատման այս ամենը հնարավոր չէր լինի իրականացնել։